Անդրանիկ, սպասի, մի ոպ հատ միատ հարստան, պահան Մակոբ, ես, հա, դուք ում եք ներկայացնում, պահան Մակոբ, ես ոստիկանապետի տեղակալն եմ, Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանապետի տեղակալն եմ, ոստիկանության հետ ենքանով կապ ունի, որ երեք ես եմ ստեղ ներկա գտնվել, մարդկանց հետ զրուցվել է, մարդկանց հետ պայմանավորվածությունը ձեռքբերվել, որ երկուշաբթի օրը, մինչև երկուշաբթի ոչ մի բան չի ձեռնարկվում, երկուշաբթի օրը ժամը 6-ին։ Այդ խնդիրը նորից եմ կրկնում, խնդրում եմ ինձ 30 վայրկյան ժամանակ տաք, ասեմ ձեզ։ Հարցը ընդհանուր համատեքստի մեջ ոստիկանության հետ կապ չունի։ Ոստիկանության համատեքստը։ Խնդրում եմ թողեք վերջում։ Գնանք այդ հարցը, ոստիկանության այս ճանապարհը, հասարակական կարգը վերականգնելը, դա ոստիկանության խնդիրն է։ Վերջացրեք։ Ուրեմն հարցը իր ընդհանուր համատեքստի մեջ ոստիկանությանը ոչ մի առնչություն չունի։ Դեռ հակառակը, ոստիկանությունը պետք է ապահովի այս մարդկանց անվտանգությունը։ Երկրորդ, սահմանը որ կողմից է անցնում, ինչ է անում, ոնց է անցնում, ուրեմն այստեղ խնդիր կա, ստախոսության խնդիր կա։ Երկրորդ, կա Հայաստանի Հանրապետության օրենք, կա միջազգային պայմանագիր, դրանցից ոչ մեկը հարգված չի, մեր ոստիկանության խնդիրն է սա։ Այո, մենք ասեմ, ոստիկանության խնդիրը դա ձերբակալելու նրանց, ովքեր խախտում են Հայաստանի Հանրապետության։ Հայաստանի Հանրապետության։ Մենք դուք եք խոսում։ Գներեք, եթե դուք խոսում եք, մենք չենք լսում, ստացվում անենց, որ մենք այդ քաղաքները ոչ չէ, ջանը կնես, եթե ոչ մեզ համար հասկանալի, թողեք Սեփազան Նավալի, որ հետո ձեր պատասխանը։ Եթե սկսում ենք օրենքի խախտումից, սկսում ենք ստեղից։ Հասարակական կարգը կոպիտ կերպով խախտելը, որ հասարակության մյուս ներկայացուցիչներին անհանգստություն պատճառելը, ճանապարհային ազատ երթևեկությունը խախտելը, դա այստեղից է սկսենք այդ հրահրվելը եւ կատարվելը, տրվելը հարց, ստացելը պատասխան։ Եթե հարցը օդում կախված լիներ, այդ ուրիշ հարց։ Մարդիկ եկել են մարդը, խապելը, ժողովրդն այսպես պատասխանում է։ Հարց չկա ուրիշ։ 2018 թվականին նույն բանն է տեղում, խապել են, ժողովուրդը պատասխանում, այդպես գոնե ասում են 2018 թվականին ոստիկանությունը նույն իր դերակատարությունը կատարել է։ Շատ լավ, հիմա ես ոստիկանությանը հիմա նույն դերակատարությունը կատարում, որպեսզի ճարապարհային երթևեկությունը այլոց իրավունքների խախտումը մենք վերականգնենք։ Ամեն իրավունքները որ խախտում էս երկրում, ձեր իրավունքների համար ակցիա արել եք, բարձրացնել եք ձեր զայնը, լսել եք, դարձել եք, լրագրողները հավաքվել են, լուսաբանել են, հիմա դա ձեր խնդրի բարձրաձայնման եղանակներն են, բայց այլոց իրավունքների հաշվին, այսինքն կներեք, ստեղ տոլի 100 մարդ, 200 մարդ, 300 մարդ, Հանրապետության մնացած 3 միլիոնի իրավունքները խախտելը, դա չի նշանակում, որ ձեզ իրավունք է վերապահում, դուք մենք աջակցում ենք ժողովրդին։ Մենք գիտենք ով ում աջակցում ու ինչի համար է աջակցում։ Եթե աջակցում, ձեր աջակցությունը, եթե ճշմարտությանը, դուք ում աջակցում։ Նույնը, մենք աջակցում ենք ուրեմն մեր իմացած ճշմարտությունները, ասեմ, օրենքով վերապահված մեր լիազորությունների իրականացմամբ մենք աջակցում ենք հասարակությանը։